Գանե Ֆրանկյանն ենք ներկայացնում 19 տարեկանը եւ ներկանում է Մալացիա Սեբաստի համայնքից։ Ինչ երկենք լսելու քո կատարմամբ։ Թաղցոտ մեղեդի։ Հիմա փաստորեն բոլորով թաղցում ենք։ Այո, խնդրեմ, լսում ենք։ Thank you.
Շնորհակալություն։ Քեզ նույնպես շնորհակալություն կատարման համար ժյուրին քեզ գնահատում է 5 5 5 5 20 միավորով։ Խնդրեմ շուտով երկրորդ անգամ բեմ կբարձրանաս։